Արև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօրվա այն ձեգույցս պիտի գայանա պատասխանել հարցումներուն, որ ինձի թիմված են նախորդ երկու ամուսներու ընթացքին։ Խելամիտ են, զարգացած անցերու հարցումներ են, և որոնք ծանոթ են մեր մշակույթին և մեր ժողովրդի մտային կարողության։ Սկսին պատասխանել։ Հարգելի Անտաբլյան, ձեր դիտարկումները ուզեմ իմանալ մեր մշակույթաստեղծ տեսակի, մեր պատմության ընթացքում ստեղծած մշակութային արժեքների և այսօր պաշտոնադար անցած կողմից մեզ մշակույթից հեռացնելու մտայնության մասին։ Հայացքը եղած է խելամիտ, ուշիմ, աշխատածեր, քիտությունը սիրող, ստեղծագործ, հնարամիտ և ձզումպի նման ներձծած է քիտությունը հարաճադեմ ազգերուն, որոնք դեղավորված են, դիրած են միջին և մերցավոր արաբելքին և թեպի հարավ Բարսկաստան բարթևները և ասորիները, հույները, վերջը բյուզանդացիները, ապա եվրոպացիները։ Ուստի հայը եղած է հարաճադեմ ազգը ատ իր բնորանի մեջ ստեղծագործելով և ուրիշներու քիտությունը յուրացնելով։ Եվրոպացիները մեզի կնկատեն արևելյան գերմանացիներ, որուն նույն աշխատացիլություն ունինք և նույն մտային կարողությունը և ստեղծագործությունը։ Ինչ կնը վերաբերի մեր մշակույթին, մեր մշակույթը ամեն կերպով հալածված, ավերված, քանդված, քերիշխանված լալով հանդերձ, մենք ունինք տասնյակ հազարավոր մակաղատներ, մանրանկարչություն, եկեղեցիներ, ոթողներ, արձանագրություններ, ոսկեղեն և այլ ստեղծագործություններ, որոնք ներկայիս եվրոպական հավաքածուներու մեջ են և թանգարաններու մեջ։ Եթե մենք ավելի խորանանք երթան Քրիստոսի տասնյակ հազարավոր տարիներ առաջ, մեր ապրած բնորանի մեջ եղած է առաջին քաղաքագործության կետրոնները մի։ Ինչպես նախաբեսսի, նույնիսկ նկատեմ, որ հայերեն լեզուն նախա հնդ-եվրոպական լեզվի արմադը գրնա եղած ընլա։ Աս նկատի առնելով ներկայիս պաշտոնի եկած անձնավորությունները, որ նախարարություններու աթորներու դիրացած են, դեղյակ չեն, իրենց զարգացումը քիտությունը սահմանապակ է, որովհետև ցուրտի և մութի սերունդ են ասոնք, չեն խորացած հայկական մշակույթի քիտության մեջ։
իրենց քիդելիկները մագեցրիսային են, ավելի եվրոպականացած, ամերիկանացած, թրքացած գրթություն է։ Ուստի, երբ որ դու չես արժևորել, իսկական արժեքը չես գիտեր, ուրեմն կճանաս հերացնել կամ ավելի քեզի հաջող թվացող եւ կրավող մշակույթ կսկսի սերմանել։ Ադե, օրնագով միտխոսին, մարդիկ կան Ամերիկայի մեջ, Եվրոպայեն իրենց բերած ծնողներու, զարտեղենները ռուսական, բուլղարական, հունական, իտալական, ռոմյական, այժմ-այժմ կվաճար են։ Ես օգտված եմ անգե, որովհետև չեն գիտեր։ Նույն է վիճակը ներկա Հայաստանի բաշտոնի անցած անցերում։ Չեն գիտեր, ուրեմն չեն արժևորեր։ Ինչ պետք է անել, կամ պետք է լուսաբանվին, կամ վարչակար կգպոխվի, կհերացվին։ Հաջորդ հարցումը. Թանգագին դոկտոր, շնորհակալ ենք ձեր հետևողական աշխատանքի համար, արդյոք ունիք ծրագիր գրթության մարզու։ Պատասխանը այո է։ Ինչ տեսակ, մենք ունինք Թբրոց մեր արունին ավանի մեջ 950 աշակերտ ունի, այդ Թբրոցի մեջ քրեթե օրենք դարձած է, որ օդար բարեր պետք չէ կործացվի։ Իրենց պաշխած ենք պրոֆեսոր Սարգսյանի և իմ համակործակցությամբ պատրաստված անհարգի օդար բարերում հայերեն համապատասխանող փառարանը 1800 փար և հրանգված իրենց, որ օրական 15 հատ փար միտսորվին ատ փարարանեն, որպեսի օդար փարեր չգործած են։ Միաժամանակ նախարարության հետ համայն ցայնեցված Թբրոցի մեջ կուսուցանվի արեմդահայ քրագանություն, արեմդահայերեն և սպիրքի պատմություն։ Սպիրքի պատմությունը իմանալը անհրաժեշտ է բոլոր Հայաստանի մեջ ապրող հայերու համար, որպեսի քիննան իրենց արմատները։ Շատերը իրենց արմատներուն դեղյակ չեն, նախապես հավանաբար ասած եմ, Գյումրիի նախաբեց Ալեքս Ռանդրապոլ, բնակչության մեծամասնությունը արեմդահայ է, Վան, Մուշ, Դարոն, Էրզրում, և վերջը Գիլիգյան։ Մեծ մասամբ եղած են որբեր, ասոնք, ծնողնին չարտված է թուրքերու կողմը, և ամերիկյան բեդությունը, որ պահավակրած է, նույնպես Հայաստանի բեդությունը, 1918-ին ետքը, և հաստատած է, որ պանոց ռուսական ցարական շրջանի չինված զորանոցի մեջ։ Եվ նույնիսկ կոչած են Գյումրին որբերու քաղաք։ Ուրեմն, հայը անհրաժեշտ է Հայաստանի մեջ, որ քիտնա իր արմատները։ Երբ որ արմատները քիտնա, որ արեմդահայ է, գհետաքրքրվի
հայոց ցեղասպանության պատմություն է։ Միաժամանակ հետաքրքրվի արևմտահայերեն սորվելով։ Միաժամանակ նախանցախնդիր կդառնա մաքուր հայերենով հաղորդակցելու։ Ուրեմն ասի, արևմտահայերեն, արևմտահայ քրականություն, սպիրկի պատմություն, սպիրկի պատմությունը ինչ համար կարևոր է։ Մենք տարերու ընթացքին շարունակական քաղաքականություն ունեցել ենք, ակադեմական շրջանեն, սասանական շրջանեն, Բելուջուստան, Փակիստան, Հնդկաստան, Բարսկաստան, հակին հայքերիներ դարված են քաղաքականություն, ամբողջ քյուղեր հաստատված են մինչև Չահապացի շրջանին, Նոր Ճուղան։ Իսկ մյուս կողմը, երբ որ հալածանքներ եղան բարձիկներու կողմը կամ արաբներու կողմը, հայերը հերացան դեպի Ռուսաստան կամ Սև Ձովի մյուս ափը, Աստրախանա շրջանը, երբ որ անին ինգավ 1000 թվականին, ուրեմն քացին Հունգարիա կամ Լեհաստան, Պոլոնիա գսեք, հոնդեղ հիմնեցին քյուղեր, քաղաքներ, մենք ուներ ենք կառավարիչներ, փոխքաղաքապետներ, մեծ արևդրականներ, եվ վերջը մաս մնալ անցավ Տրանս Սիլվանիայի շրջանը, Գիլիգյան շրջանին, գաբեցան Իդալիո հետ, Իդալիո քաղուտ կար արևդրականներում, 16-րդ, 17-րդ տարուն հանգի առաջալ քիչմը, միջերկրականի արևդուր ամբոչ հայերու ցերկներ, Մեդաքսի ջամփան, Հնդկաստանին, Սումատրային, Ինդոնեզիային, Հնդկաստանին, Հնդկաստանի մեջ մեծ քաղաք կար, ուրեմն Անգլիո մեջ կար, ի՞նչ եղավ ասկաղոտներում, ծուլվեցան, Իտալիո մեջ գրեթե նախկին քաղաքները բամը չէ մնացած, ամենը մականունին փոխած են, գրոնքը փոխած են, կաթողիկը դարձած են, վերջացած է։ Գծվի որ ժամանակին Սուրբ Մարգո, Սան Մարկո հրապարակի խանութներու մեծ մասը հայերուն պատկանած է, այ արևդրականներու։ Ուրեմն ադոր համար է, որ հայ դպագրությունը եղած է Հայաստանի ընդուրս, ասվածաջրուն չի եղած է Ամստերդամի մեջ տված է, առաջին քիրկը Վենետիկի մեջ, առաջին թերթնալ Հնդկաստանի մեջ, այդ շրջանին դպագրություն մտցնողները եղած են հայերը, Թուրքիո մեջ և Բարսկաստանի մեջ։ Ասպիսի մենք մշակութային հիմք ունեցել ենք, լուսադուր ժողովուրդ եղած ենք, ուր որ կացած ենք, շինարարությունը ըրած ենք, շինած ենք, արխիպելած ենք, վերջը արտաքաղթած ենք անտեղը։ Շատ լավ գիտեք, Բաքուն հայերը շինած են, նույնիսկ Թիֆլիսը։ Ուրեմ, գսե, արդյոք ունիք ծրակի, գսե, հաջորդը, ունիք ծրակի գրթության մարզում։ Այո, մեր թբրոցի մեջ հաստատած են երկու ջուղ, թիվանագիտություն և արհեստական բանականություն։ Հիմա թբրոցի աշակներուն մեկ մասը գետևի այդ ճյուղերուն մասնագոր անցիկ վարձած են, որպեսի ուսուցան են, նպատակի ինչ է։
որ ասկե 5-10 տարի յետքը Հայաստանի խորհրդարանի մեջ այլևս լրակող, նգարիչ, ինչ արև դրագան, ինչ կդամ անգործանցիկ, աթոր չեն գրավեր, բիդի լան թիվանակետ, կիդնագան, ուսյալ զարկացած, որպեսի Հայաստանը ուղություն առնե մագարտակ ունենա, միջազգային օրեն ավելի հառաջաթեմը լա, քան թե Ֆրանսիայի, Անգլիայի կամ ինչ կնամ Հունաստանի խորհրդարանը։ Այդ պետք է մեզ յայերիս համար։ Ուրեմն, մեր ասծրակիրը, որ հաջողեցավ, նախարարություն հետ գաբեր պիտի հաստատեմ, որ միս թբրոցներու մեջ աստիճանապար, թիվանակիտություն և արհեստական բանականություն ուսուցանվի բոլոր աշակերտներուն, որոնք երբ որ ավարտեն, համալսարանի մեջ թյուրավ կընդունվի և հառաջաթեմ կդառնա։ Հաջորդը, բանասերությունը, գցե, վերջին բանասերությունը գարտացի, որն է ծեր ներշնչման աղբյուրը։ Ընդհանրապես, իմ ներշնչումս բադահական է, որ եվ ժամանակ գրնա բադավիլ, գարջ ժամանակվան տացքին, ինչ-որ միտքես կանցնի, կրի գարնեմ, կիչ մգըգեմ և վերջնական ձև գուտամ։ Նստելով բանաստեղություն չեմ կրի, գրնալ լալ օրեր պամը չի կրեմ, և հանգարձակի միտքս որոշ կաղապարներ կան, կամ ներշնչում ունենամ, կրի գարնեմ, ու գծևավորեմ, մեկ երկու օր գխոգամ այդ մասին, վերջնական ձև գուտամ ու վերջացավ։ Հաջորդը, ինչպես եք վերապերում բուհեր փակելու որոշման հետ։ Գյանքի փորձառությունը գցե, մի քան թեր, մինչև որ չշինես, և որ նախաբես չես շինար ավելի լավը, բետ չէ քան թես, ասս վարճագարքի անցի փողոցին է գածեն, Հիսուս կսեր խաչին վրա, կսեր զիվոչ գիտեն ինչ անեն, այսինքն չեն գիտեր ինչ կնեն, ձրակրավորված ընթացք չունին, որովհետև ձրակրավորված գյանքի չեն վարժված, փորձառություն չունին, իրենց ուղություն դվող չի եղած, միակ ուղություն իրենց եղած է, որ դնդեսաբական հարաշտումություն ունեն, տրամաշնորներ առնեն և երկիրը հեգը բահեն, որոշ խելացիներ կան, բայց փորձառություն չունոցող անցը ես կրակետ է, նույն նորնակյան փորձառությամ գիտեմ, իմ փորձառությունս պաղտադապար նոր ավարդ կամ նորը սկսնակ բժշկի հետ, հանքին սխալներ գնեմ, սխալ սխալի ետևեն, գճանանած սխալն շտկել, ավելի սխալ գնեմ ոմանք, ատրության մեջ է Հայաստանը ներկայիս, որովհետև գարող անցիկ, փորձառու անցիկ, իրենց կաղապարին հագարագեին հերացվեցան, այսինքն կանտեցին կարավարական կարույցը, հիմալ գուզեն կանտել ու թաստիարակճական գրթական համագարկ, սխալ եմ փողջովին, ես հագարագ եմ։ Հաջորդը, կսե շնորհակալություն, որ այս կան մտահոգ եք ազգային հարցերով, ձեզ համար ով է պատմական անգարևոր չէ գերբարը, ով իր անցով որոշիչ է եղել մեր ժողովրդի կյանքում։
հելացի հարցում է, լավ մտածված։ Ուրեմն բիդի բաժնեմ երեք շրջանի, մեկը հնաթարյան, ինչի համար գերբար է մեծ ընդիքրանը, և Մեսրոպ Մաշտոց, մեծ ընդիքրանը որպես քաղաքակետ, ռազմական առաջնորդ, երկրի ապահովությունը կարգավորող, անվտանգության հոգտանող, թաշնագիցներ ընտրելու մեջ, գրնամ 1001 բան գնել, աչափ եվրոպացիները աստված է, որ 20-ի ավելի թադերերկություն քրված է մեծ ընդիքրանի համար, շատ մայեր չենք իդեր, դու կսեք օպերա, թադերերկություն է, 20-ի ավելի մեծ հեղինակներ քրած են մեծ ընդիքրանի վերաբերյալ։ Հաջորդը, Մեսրոպ Մաշտոց զինվորական, ադենաթբիր, քաղաքակետ, թիվանակետ, ուսուցիչ, դարերու քյուդարար, առաջին քիրքը քրողը, առաջին թասադուն, առաջին թբրոցը հաստատողը, ջեկնավորը, քարոզիչը և թիվանակետսի արդեն։ Ուրեմն ասպիսի մարդ ունեցել ենք մենք հայոց պատմության մեջ, ասոնք եղած են առաջնորդ, որովհետև ազգային հարցեր ուզած են լուծել, եղած է թե գրանավոր, թե աշխարհականի վարմունք ունեցող անձ, զինվորական։ Հաջորդ շրջանը անցյալ 100 տարիներու ընթացքին, հնաթարյանի և անցյալ 100 տարիներու ընթացքին եղած է Մխիթար Սեփաստացի, Վասն Հավադո, Վասն Հայրենյաց, ըստ սկզբունք հատ եղած է, ծառայել ազգին և գրոնին, թե Աստվածաշունչը թարգմանած է աշխարհապարի, և թե քերականության քիր կրած է, և թե փարարան, ուրեմն, և թե պատմության իր աշակերտները պատմության քիրքեր կրած են, թերթադելով մադյանները, մակաղատները, ուրեմն, թե գրոնի ծառայած է, և թե ազգի։ Հանցյալ 100 տարիներուն երկու նշանավոր անցիկ, Անդրանիկ զորավար, Անդրանիկ Օզանյան կամ Անդրանիկ Փաշա, մյուսը Խրիմյան հայրիկ, Խրիմյան հայրիկը լալով գրոնական մարդ, Բադրիա Գաթողոս և այլն, բայց քաղաքական հոգեբանություն ունեցած է, որ ազգային հարցեր լուծե, ժողովրդի համար ապահովե հայրենի հող, իսկ Անդրանիկը եղած է անշահանդ խնդիր նվիրյալ իր ազգի ապահովության, իր ազգի հողադարածքի պաշտպանության և հայ ազգի արժանապատվության համար պայքարող, վրիժարու, աննգուն պայքարող, ասոնք են հայերու իսկական օրինագիլները, և ոչ թե ներկայիս իշխանության դիրողներ, որ կխոցին,
իրականության մեջ ոչ հասկադիրություն գնեն, ոչ լեզվադիրություն, ոչ կրոնադիրություն, որ ոչ մշակութադիրություն, ոչ ժողովրդի կյանքը անվտանգ դարձնի։ Հայ ժողովուրդը պիտի արթնա, իր մեջ ունի զավակներ, Անդրանիկի պես, Խրիմինարհարիկի պես, Մխիթար Սեփաստացիի պես, Մեծ Ընդդիքրանի պես, Մեսրոպ Մաշտոցի պես կրնան նույն կարողությունը չունենալ, բայց բնածին կարողականություն ունի, որ առիթը ոտրվի, այդպես կառաջանա։ Իմ և ինձի պես մտածողներու նպատակ այն է, որ Հայաստանը ունենա իր ռեն հատկացված հողատարածքը, 162,000 քառակուսի կիլոմետր, իր լեզու մաքուր բախվի Հայաստանի մեջ, սահմանները ապահովվեն, և ըսպյուրքի հայությունը ըլլա Հայաստանի քաղաքացի։ Ասպեսով, ընդելուզված կլա հայությունը, թե Հայաստան ապրող, թե Սպիրկ, ինչպես կսե Բեշիկտասյան, կսե եղբայր ենք մենք, որ մրրգավ էինք զատված, ատրություն է ներկայիս, Հայաստանի հայը պիտի ընդունի Սպիրկի հայը, որպես իր ընտանիքի անդամ, և ադոր պիտի բարգև է Հայաստանի քաղաքացիություն, եմ չմտածե, որ անոնք լրտես են ասերգրի շահերու հետ ամտեն, չէ, խորքի մեջ մեծամասնությունը հայրենասեր են, հայրենքի նվիրյալներ են, և գուզեմ, որ Հայաստանը իսկապես իրենց հայրենիքը ըլլա։ Այս խոսքերով գավարտեմ և շարունակենք հաջորդ անգամ. Thank you.